Tasul. Հրացեղիցը չէ, ոյլա պերի շեիք, ոլա ուկետ հեսովիսկան, հեվրատ ուկետ հեսովիսկան, ես ու արդային ախոս ադամիան մեկ ժոլահում այի խոսին։ Մագրամ, ոյլա զես սաշի շեղ լարիս զո ռաղաց առայուլու Չեն արձ քեղանաս դա արավ, իսամ քեղանազը։ Կան մագարյան ինգ այխան։ Հավիցի մինդա մոմավալի իսետի իխոս, մովիդես իսետի մտավրոբարով, ուրձենի գավիդես սազուղագարետ, սխան պրոդուկտևից, կադա սախադեպի շեմ ծիրդես, դենիս պուլի օրիթույ արգադամի խդիադը, է� I think, on the other hand, the situation is going well at this moment. Both, all the political leaders have affirmed not only to accept the result of the election according to the minimum standard or good election, but also to participate in the next parliament actively. Thank you.